Անկեղծ ասած զզվելի է, ուղակի մոխկալի է, որպես 12 տարվա խորհրդարանական երբևէ խորհրդարան այսքան ցածրակարգ, այսքան էժանագին բանավեճերի հարթակ չի եղել։ Խնդրում եմ չխանգարել, ինչպես դուք եք անդադար այստեղից հղում անում։ Ուղղակի անհարմար է, ես հասկանում եմ, որ մանիպուլյացիան ձեր հիմնական գործիքն է, որ հիմնական խնդիրներից շեղելու համար այս թուղթը այսպես, այն թուղթը այդպես, նախ դուք իրավունք չունեք Տիկին Դավոյան վիրավորելու պարոն Ծառուկյանի և որևէ մեկը, որևէ մեկին վիրավորել իրավունք չունե, եթե չեք հասկացել իր որևէ հարցազրույցը, պրոբլեմը փնտրեք ձեր մեջ։ Երկրորդ, ինչ է իրականում տեղի ունեցել, շատ պարս բան, ձեր սիրելի քաղաքապետը, որ իր նախընտրական խոստումներից որևէ մեկը չի կատարել, ասում եմ, որևէ մեկը չի կատարել, ուղղակիորեն մերժել է, չի հասկացել, չի հասկանում, ունակությունները բավարար չեն, իր տեղը թատրոնն է, իր տեղը Ազիզյաններն են, իր տեղը Գառնիկն է, հիմա ինչ անենք, չի կարողանում այդ մարդը հնարավոր ներդրումները, չի կարողացել բարենպաստ պայմաններ ստեղծել, որպեսզի այդ միլիոն միլիարդավոր ներդրումները գան Հայաստան։ Սա է խնդիրը, սրա մասին է խոսել և ասում պարոն Ծառուկյանը, ինչ վերաբերում է հիշեցնելուն, անհարմար է, անընդհատ, դուք եղել եք կոալիցիա, դուք եղել եք այսպես, դուք եղել եք այնպես, ես երբևէ ինձ թույլ չեմ տվել որևէ բան հիշեցնել, բայց հիմա ստիպված եմ հիշեցնելու, եթե չլիներ Բարգավաճ Հայաստանը, ապա գոնե այս խորհրդարանում, գոնե իրավական ճանապարով վարչապետ չեր ընտրվելու, և հայտնի չէ, թե դուք որտեղ կլինեիք և որտեղ կհայտնվեիք։